Երևանի կենտրոն և նոր կմարաշ վարչական շրջանների ընդհանուր իրավասության դատարանում այսօր մեղադրող դատախազ Հարություն Հարությունյանը միջնորդեց Հայաստանի ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր վարչության նախկին պետ Հովանես Թամյանին դատապարտել 4 տարվա ազատազրկման։ Մեղադրողը միջնորդեց նաև Թամյանին 2 տարի ժամկետով զրկել պետական ու տեղական ինքնակառավարման մարմիններում պատասխանատու պաշտոններ զբաղեցնելու իրավունքից։ Ինչ վերաբերում է գործով անցնող մյուս մեղադրողներին Արմեն Պողոսյանին և Վահան Խանզադյանին, ապա մեղադրողը միջնորդեց նրանց դատապարտել ազատազրկման 2 տարի 6 ամիս ժամկետով, բայց պատիժը պայմանականորեն չկիրառել և սահմաներ փորձաշրջան 2 տարի ժամկետով։ Դատախազը միջնորդեց նաև այս 2 մեղադրյալների նկատմամբ փափանման միջոց կալանավորումը վերացնել և նրանց դատարանի դահլիճից ազատ արձակել։ Հովանես Թամյանի փաստաբան Վաղինա Գևորքյանը Ազատություն ռադիոկանի հետ զրույցում վրդովմունք հայտնեց իր պաշտպանյալի համար մեղադրողի պահանջած պատժաչափի կապակցության, պնդելով, որ կարելի էր նրա նկատմամբ նույնպես պայմանական պատիժ պահանջել։ Բայց ինչի՞ համար 4 տարի։ Ակնհայտ չի ինչի՞ 4 տարի։ Չէ, ինչի՞։ Ինչի՞, որովհետև սաղս էլ գիտենք ինչի՞ 4 տարի, որտեղ Թամյանը պետք է ազատազրկման դատապարտ։ Ո՞վ է այդպես որոշել։ Ես եմ այդպես կարծում։ Բայց ո՞վ է։ Այլապես նման միջոցի չէր արվի։ Չէ, իհարկե։ Միանշանակ չէ։ Ես այդ կարծիքին եմ գալիս արված միջնորդությունից։